Երորդ դասարան, դաս 1. We learn, մենք սովորում ենք. Hello, ողջույն. Hello. My name is Tom. What's your name? Իմ անունը Թոմ է. Ինչ է ձեր անունը? My name is Ann. How are you? Իմ անունը Ann է. Ինչպես եք դուք? I'm fine, thank you. And how are you? Ես հրաշալի եմ, շնորհակալություն. Իսկ ինչպես եք դուք? I'm fine too. Ես նույնպես հրաշալի եմ. Goodbye, Ann. Ցտեսություն, Աննա. Goodbye, Tom. Ցտեսություն, Tom. We speak. Մենք խոսում ենք. Make up dialogues according to the model. Կազմակերպ խոսություն հետևելով համապատասխան մոդելին. Մոդելը վերևում մենք արդեն տեսանք, թե ինչպես էին խոսում Թոմն ու Աննան. Եվ կկազմենք երկխոսություն մեզ տրված հերոսների միջև։ Այս անգամ կընտրենք Բոբին և Փեմին։ Hello. Hello. My name is Bob. What's your name? My name is Pam. How are you? I'm fine, thank you. And how are you? I'm fine too. Goodbye, Pam. Goodbye, Bob. Հաջորդ անունները և հաջորդ հերոսներին կարող եք ընտրել դուք։ Երկխոսության ձևը չի փոխվում, փոխվում են միայն անունները։